Հարավային Կովկասում աշխարհաքաղաքական խաղում խաղադրույքները բարձրանում են։ Փաշինյանն այլ ելք չունի, քան վճարի Ադրբեջանին։ Նմանատիպ հայտարարություններ են հնչում Ադրբեջանից, հնչում են Վաշինգտոնում խաղաղության պայմանագրի նախաստորագրումից հետո։ Դրանք հնչում են Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատգամավորի, Արմտյան Ադրբեջանի համայնք վարչության նախագահ Ազիզ Ալեկբերլիի շուրթերից։ Ավելին, Ալեկբերլին հայտարարել է, որ արդեն կա 500 000 ադրբեջանցի փախստական, որոնք պետք է վերադառնան Հայաստան։ Հարց է ծագում։ Ի՞նչ պետք է անեն Հայաստանն ու հայերը։ Պատասխանը հստակ է, նրանք պետք է անվերապահորեն ընդունեն Ադրբեջանի բոլոր պայմանները, ներողություն խնդրեն ադրբեջանական պետությունից, ադրբեջանցի ժողովրդից, փոխհատուցում վճարեն մարդկանց նրանց գույքին հասցված վնասի համար, բարձր մակարդակով ապահովեն փախստականների խաղաղ վերադարձը Արմտյան Ադրբեջանում գտնվող իրենց հայրենի գյուղերն ու տները։ Մեր պետությունների ժողովուրդների միջ խաղաղության կայունությունը կախված է մեր մարդկանց համատեղ բնակությունից, իսկ մեր համատեղ բնակությունը՝ մեր փախստականների հայրենի հողեր վերադարձից, հայտարարել է Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորը։